Բարև բոլորին, ձեզ հետ եմ ես Սերգեն Դավիթ ու Արկադին։ Բարև բոլորին։ Մենք այսօր բացելու ենք չիտով յաշիկ։ Ինչ աբիշնի, ինչ որ քիսնի։ Քիսնի։ Աբիշնի յաշիկներ։ Հա, 100 հատ, այսօր բացելու ենք 100 հատ աբիշնի, 10 հատ բալշո յաշիկ եւ 50 հատ մեգա յաշիկ։ Խնդրում ենք դնել լայք եւ բաժանորդագրվել մեր ընկերոջ ալիքին։ Սկսեցի հարակալություն աբիշնի յաշիկը։ Ես էլի եմ։ Ոչ մի բայց։ Դե, դավայ, դե։ Եվ այսպես մի բան էլ ասեմ, մենք խաղալու ենք միավորներով, յետքի բայեցի համար մենք ստանալու ենք 1 միավոր, սվերջ յետքի բայեցի համար 2 միավոր, էպիչուսկու համար 3 միավոր, միֆիչուսկուն 4, բայց արդեն լեգենդարնին 10 միավոր, իսկ բոլոր խրամացիչսկին բացի Բեյլից ստանալու են… Չէ, 4 միավոր, որովհետև հավասար են գներեք միֆիչսկի բայեցի շանսերին։ Եվ այսպես շարունակում ենք։ Ինչ ասացիք։ Ասում ենք երկրորդ յաշիկները։ Հələ լսեք։ Երեխեք, հիմա ինչ նոր տեսակ ինչ ինչ ընկա, ինչ ընկա։ Բենի, հա, այսինքն դու 2 միավոր ունես։ Նոր ինձ մենակ 24 փող ընկա։ Դե դավայ ձե բոլորս բացի։ Երեխեք, ինձ նորից է, հա բայեց է, ինձ էլ բենի ընկա։ Ինձ լի անբախտական, ոչ մի բան չկա։ Խնդրում ենք բաժանորդագրվենք։ Ոնց, ասենք ոնց, մի անգամից նայն ժողովուրդ, պրոստը պուշկա ժող։ Ոչ մի բան չի ընկնում, խնդրում ենք դրեք լայք, ինձ ոչ մի բան չի ընկնում։ Հեսա վերջում կտենանք, ով ինչ բայեց է հանել, ես էտի մտացել եմ։ Եվ միավորները խնդրում են գրել կոմենտների, մենք ճիշտ եմ, մենք կհաշվենք, բայց չենք ասի։ Ժող, տենում եք, յութուբով եմ զբաղում, ինչ բախտ ունեմ։ Ասեմ, որ այս միտքը ես եմ տվել մեր ընկեր Սերգեին։ Շատ եմ, որ բայց չեմ ինձ։ Ես բայցն էլ ես եմ հանել այս յութուբի համար։ Բենի չի։ Իլր։ Բայց դու ով ես, Սերգե։ Ինձ է նշելից բացի ոչ մի բան չկա։ Բել մի անգամից, մի անգամից, 10 միավոր։ Ես էլ ռոզա։ Ձեր բաժանորդը Էդգար, արա բայց դու վերջ ես իրեք էպիչսկի։ Բայց ինձ բել մի անգամից, այսինքն մի վարկյան, դու ունեցար 9, 11 միավոր դու ունեցար, ես 10, Արկադին դու ինչ։ Ես 2, դավել, հետը մենակ տերի եմ անել։ Ժող, մենակ ես եմ բախտավոր։ Բայց ինձ մի անգամից, որ բել ընկավ, էտի արդեն էր, լավ։ Հա, բայց ես տան նամա բացում եմ, ոչ մի բան չի ընկնում։ Արա, ոնց է, որ ձեզ բայցում են չի։ Հիմա, ոչ մի բան։ Պրենք։ Ամոնց ասենք էպիչսկիներն իրար հետևից։ Ժող, սրաման դնում եք այդ։ Մեծ մատ ասեն բացել եմ, ոչ մի բան չի ընկնում։ Ես 50 հատ արդեն ունեմ։ Ժող, ես ինչ լավա։ Եվ լու երկու խրամատիչսկի, 14 միավոր։ Այսինքն 14, Սերգեն 15, ես 14։ Ես դեր երկու ոչ մի բան չեմ։ Եվ կրկին ընդհանուր բայես Բիբի։ Ժողոս բայեց չի ընկնում։ Ժող բայեց չի ընկնում։ Եվ բեմ։ Արես Դավիթի բախտը չուներ, բայց ես ինքս։ Բայց արդեն ես մի անգամից առաջ եմ ասում։ Ես մեռա։ Արկադիկին ավարտվելա։ Ոնց։ Բացի քեզի, բայց չի ընկնում։ Բացույն էլ էր բացը։ Եվ Piper։ Next։ Նույն այս պրիմո։ Պոկո։ Էլ պրիմո։ Ես բացեցի 100-ը։ Ժող հանգիստ։ Ժող հանգիստ։ Ես ամենաբարձր։ Դավ մի քիչ այդ բրավո, ձեն ինչ ասրա էլի շատ բարձր։ Ահա, սյա, լավ։ Եվ Ռոզա։ Արես, Դավիթը շան բախտ ունի։ Դավիթը հանել է 7 բայեց։ Արկադիկ, դες բացի, ոչ մի բան չբացես։ Հա ես բան չունեմ, որ բացեմ։ Ես սա բրավո փաս եմ առնելու։ Բրավո փաս չես կարող ուզ բրավո առնել։ Ոնց, որովհետև ոչ մի ժետոն չես կարող հավաքես ուզ բրավո։ Էլի Volt։ Volt խրամատիչսկի։ Հիմա արդեն շատ բախտ ունեք, ես ված չեմ։ Հիմա քեզ արդեն միշտ խրամատիչսկի անգնելու դու լսի ասացիս։ Ուախ արա չեմ գա։ Ահա Կարլ։ Ինչ ոչ մի բայց չի։ Ասենք լեգենդարնի Կարլ։ Ասպես։
ես ինձ մոնտաժով շատ միավոր եմ տալու, ժող Դավիթին տալու եմ մեջ միավոր, արկածիքին զրով Եվ մնաց 3 բան չէ ամբիչնի եմ Սերգեյին ինչ կան մնաց, Սերգեյին մնաց 6 Եվ նովի Լեգենդարնի հաստատ Ոյ Արես Դավիթը ներվեր ես կերավ ժող արդեն Վերջ Վերջ ես էլ ավարտեցի Ինձ ոչ մի բան չի ընկել, երեխեք, ես դա ժամանակ ներակ Եվ Սերգեյի մնաց 2 Եվ վերջին շանսը տա Աբիշնի աշիկներից եւ չեղավ Հիմա անցնում ենք Բալշոյի աշիկներին, սկսեցինք Ալ կարամ, ասեմ, որ եսի բայց չի Ավա, եվ թազա Թազա, կներեք Բարբարային ասելու համար Երեխեք, պոկո, ինձ ընկավ ամենատուստը Բարլի Երեխեք, ես ժամանակ բայց չունգել ու ընկավ պոկո Նորից բայց, վախ, քիչ է չունգավ Ես ասեցի Ժող եսի մերախոսին, չեմ նայում Պենի Մնաց 4 Բալշոյ, վախ Երեխեք, ես ամբախտ եմ Բաժանորդագրվեք, չի ազդում աշտենը նրան Երեխեք, ինձ մենակ պոկ անգավ 10 բալշոյի աշիկներից, պատկերան Ինձ էլ մենակ պենի Ինձ վերջինը և դա էլ չնկա Եվ մնաց 50 հատ Արնելու 6, 9, 12, 16, 20, 30 30 բալ ունեմ ես 2, 5, այս Չէ, Սերգեյ։ Դե, արդեն սկսենք բացել մեգայի աշիկները։ Լավ, փոշմանեցի ես։ Ինձ թվում է 50 հատը շատ կլինի, արեք 20 հատ բացենք մեգայի աշիկ։ Երեխեք, ես արդեն դրել եմ, որ բացեմ։ Սերգեյ, դու ես։ Ժմի, ժմի, դավայցե, 3, 2, 1 եւ 3 4 Ռոզանդա Ինձ, ոխ 4-ից էլ չնգավ, բայց դե Ժող տենակ ինչ անգնում, ավոր շուշուտ ենք բացում Երեխեք հաշվեք քանի հատ եք բացում, չնայց կարան գեմերից էլ ճշտ ենք, բայց դե Հա, էլ է, ես չեմ աշում Ես է, եխմելով գնում եմ Բապշեմ, ինչքան փողներ ես հերիքի Հետիկյան, սաղ կյանքս պետք է բացեմ Երեխեք ինձ բապշե բան չեն Ինձ էլ Մեգայի աշիկներն անբաց Ժող հիմա հանգիստ ենք բացում լայքով տենանք բայց կինի մեր սիրած լայքը Իսկ բացում ենք այս մատով Մեր սիրած լայքը բայց չնգավ հիմա մյուս լայքով This jelly Մյուս մատիս լայքով Հիմա դիզլայքով Դիզլայքով բայց ինգ ես կարամ հենց ես պայն Ոլ բրավլերս անեմ ու թողեմ Եվ կարլ Առաջին սվերխ ետքին Երեխեք ձեր բախտը բերում է, ինձ բաց է բայց չին Ժող դիզլայքը բայց չեմ գավ, հիմա սեղմը մնայք չգիտեմ Ո, այս ես Սկույիկ Սկույիկ Ժող վեց է, կամ իներ Այոտ է Իներ Ժողովուր ջան հիմա բացում է Երկու հատ նոր բայց է մեկ Լայքով Լու Բայց ինձ ամենաշատը կարամ ասեմ, որ ձեզանից մեկն է լինելը, որտեղ ես բայց չունեմ Սպասում ենք ձեր լայքի Ինչ մինչև հիմա վեց չի ընկել, գիտեք Ինձ ես 4-ից եմ արել Լողաս ես չգիտեմ ինչև Սպայք Ապրես Մի ես հիմա Բայց մեկ այնց չես կարամ ասարվեսելը, որ Հալավ որ երևի Դավիթն առաջի տեղը չէ։ Ահա հիմա հաշվեք քանի գեմ ունեք, մի վարկյան, մի բացի Սերգե Հերիկա։ Էլի բայց։ Սպասի։ Ամբեր։ Սերգեն հարցը առաջի տեղը։ Արդեն ծախսել ենք 2560 գեմ։ Բայց ես Դավիթից մի քիչ շատ եմ բացել։ Մի վարկյան Սերգեն էլ մեզարից քիչ է բաց Դե դու ալակ բացի հասցրամեզ ու տենա Ինչ կան Քանի հատ բացում Ահա չէ սպասի Այնց բայց չի ընդնում Կարամ ասեմ որից վերջի տեղնում Էլի ու գեներալ գովս Հա մի շիչը Հա ինչ անենք զատը միավորա Մի դավի Ժող մի 5000 Կյաշիկ ենք բացում Սեսնեմ հայաստակոս 280-ը վերջում Հա Ուղակի ուրախանում ենք էլ է Թող վերջում ենք 7280 Չէ դու առաջին ես ես երկրորդ ինձ թվումը 100 տոկոս ես վերջի մար Մի րոպե Սասի աշվեն
Երկու հատ ես բացում ու վերջ։ Ժո։ Բան չեր ընկնի։ Հիմա նայեք, լայքով փորձենք, եթե չեն գավ ինչ անեմ։ Եթե չեն գավ, պատպիս կարեք, որ ընկնի, ժո։ Պատպիս կարեք, որ ընկնի։ Կարա, բայց չի լավ։ Չի կարա։ Ամենակիչը ես եմ։ Եվ ժողովուրդ, հիմա հաշվենք առանց շելի, տեսնենք թե քանի միավոր ունենք։ 3 5 8 11 14 շատ քիչ է 18 22 32 միավոր ես ունեցա ընդամենը։ Ես չեմ հասել, որպես գիտեմ, որ ամենավերջում ես եմ։ Իրա պատրամատիչիկները ինչքան ենք հասել։ Բացի բելից 4։ Այսինքն 10 Ես 30 Մի ֆիչեսկիները։ Մի ֆիչեսկին 4։ Այսինքն 10 14 18 20 Հələ մի հատ ինձ քաշեք։ 22 միավոր։ Ես 32 միավոր։ Ուրեմն 2 6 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
Ինը կոտաս, երեք. Շնորհավորում ենք Սերյոժին. Քանիս, 43? Դու? Ես 22. 32. 22, 32, Ժորժան. Զանգար եք այս համարին, 22, 32, 32. Եթե ցանկանում եք, կարող ենք անել Եթե ցանկանում եք, կարող ենք անել շարունակություն. Հենա մի վարքյան, այդ դուք բացում եք, բացեք, չեք բացում են, մի բացեք ես. Ժողովրդի համար կբացեք. Չես կարա, չես կարա, չես կարա. Հա, 43 եմ ես, 43 եմ. Հեսա դուրս կհանի խաղից. Խաղից դուրս էլ արդ ուսյա։ Դուրս էլ արդ խաղից, վերջ։ Ոնց? Լավ ժողովուրդ, ինձ թվում արդեն ավարտեն։ Չէ, հելա։ Հելա, նորից մտար տարբերությունը ինչ կա դրա մեջ։ Ժողովուրդ, արդեն ավարտենք ես։ Արա, էս խափում են մեզ, արա, հալա 100 հատել ունենք բացել։ Մի րոպե, մյուս վիդեոյին մենք նորից կբացենք։ Գաջե տանեցի ժող։ Երեխեք, մի րոպե։ Օրո, մի հատ բարշո յաշիկից երկու հատ բան անեցի։ Ժող, էսի հաշիվ չի։ Ունենք ընդամենը 43 միավոր։ Հա ինչ անենք։ Դե որը տենց է։ Ամբեր դիդուել։ Ուրը, ամբերը սուրը համ։ Վերջ ամենալավ քոնը ամենալավ վայցն էլ դի սպայքը։ Ժող 43, 22, 32, բոբշեմ, աղտեցի ես, հաջողություն, ստեսություն։ Ստեսություն բոլորին, եթե ցանկանում եք, կարող ենք բացել շարունակություն, բացել։ Նորից կբացենք, բոբշեմ։ Ստեսություն։